Մենք ու Գյորգի Ալեքսի Մեսխիշուլի ուրմուզած էլ թիտքմս մուշավով Ռուստավելիս թիատչի, ասվ է բյորից էլի մուշավով դիոպերիս թիատչի, դա սարդոտ թիատրալուր մխատվարի վար, մխատվարի վար, դա խելոնի բիսխասխո Մի այս պիքրով դի թեատրը, մի առամը գնամթորեպուլ թեատրը խատրովա, մի պերծ էր ամակ գնամթորեպուլի, մագրամ էր այս ախալգազդար ռեժիսորը բիվինցիկն է, շենում թավոզիս դա, սա այս սաբավշու սպեկտակլ է Մոզարտ մակուրե� Այխմարոս սախիովև է ռեժիսորս, գամոչեին ռեժիսորև, սկատասխալ գամոչեինի թեատրով խատրով, մեր ռեժիսորը մասը թավիս խատրովարի առակավս ամջերայիմիս ռեժիսորս, դատում, ինտո Սամխարոս, թեատրով խատրովարի խատրովարիս Շենտեք այս սիրծ է ուկը գադախոս մասալաշի, ակետև սրուլ գոպել մակեց, ռոգոր մուշովս ես մակետի, ռոգոր վիտարդև այս, ռոգոր եխմարև ապի եսս, ռոգոր խետավշեն գանաթևաս, գանաթևաս շեղուլյա մոգիխոս, գանցխովա, դգումարեղուբա, ադգինդեղարով, շելիվա սուցարելի սենայիղուս դա մարդու գանանթեմի թիմուշով։ Ձա ամնիշնլովանի է, ուկ է թեատարոր խատրուստից շեպարդեղա, դեկորացիիս դա կոստումիս, միտոր չեն կոստումսած Fashion designs հոյ ձախիան, ես սուսխարաղացա, ես արի խասիատից գամոլիանա պերսոնաժիս, պերսոնաժի, մոգմենտեպիս գամալովաշ իրոգոր վիտարդեպա, դա ռամդենի գարդասախով այքնեպա կոստումշի մագալիթան, ան մոզրավովաշ Շեն ունդա խատավդիկ իդիված պերծերասս ագետև դեկ կոլաժ եպսաց դա ինստալյացի եպ դետք ես թեատրալուրիմ խատրովա իմ դրենատարի դագավ շերեպուլի տանամիդրոյ խելոնի բաստան դա ինստալյացի ուր խելոնի բաստան ու թիտքմիս ունդայիցոտ է պակտուրևի, ունդայիցոտ է մասալևի, ունդայիցոտ է բևերի սխարաղացը, ու ամրավի ախալի մասալևի չտեպատրես, խով, հած արիղ ու աթից լիստ ինատ, խուտմելց ինատ, սապտկավ շիրտուս արիղ ու, ես խոլապերի Դա իմի թիտամաշում անգրալիթատ, ես այքնևը կոստումի, ես իկնևը դեկորացի է, ես իկնևը ռեկուզիտի, ես իկնևը գանաթեմա, մեոր արիս շրոմա, մուդմիվի շրոմա, մուդմիվատ արիկոք մաղոպի լիմիտի հասաց ագետև, ս ունդա գայիտ անուշենի, պլուսի ամիսիարով ամպրովեսիաս մուակ սախելի, սազոգադովիբրվի աղիարեպա, ասեշենք մարով, ինձ համազը պիքրովս, տավինարով, մե աղիարեպուլի վիքնեիվ դա պրեմիաս մի ուղև, դա համաս մի ուղև, Այս թեատրի ձալիան ձիմյան գոմարի ու բաշի է, իրոլրիքշի մատարյալ ուրատ ձալիան ձիմյան գոմարի ու բաշի է, պիջոտևի է, ձալիան ծիր է, դա մեմ գոնի ամաս ձալիան դիտի ուրողդրովաճերտևա, իմ Ու ամրավ է, խկինոշի խողթեպա ու ամրավ է, չեմ իր չեվա, ու ձայան սերոզուլա դապիքրտեն, ես ուրդուլեսի պրոպեսիա ու ամրավի սիրդուլեպի ակ, ռոգործ շեմուք մետեպտիս մատերիալ ուրի, ամաշի ունդայուկնենց ինաստար գարուկ է ուրի։